Քառօրյայի ժամանակ Սերժ Սարգսյանը Նյու Յորքից հետ էր գալիս ու սամոլյոտի մեջից միանգամից բան մտավ, ասուլիսով մտավ բան, եթեր ապետի բան էր էլի։ Ու միշտ իմ մոտ բան է էլի, հարց է էլի առաջացել, հատկապես այս 9/11-ից հետո մտածում եմ, ասենք լավ, Սերժ Սարգսյանը չէր մտածում, որ այդ պարագայում կարող է խոսքի օրինակի համար իր սամոլյոտը գցեն։ Չենք, հա, Ադրբեջանը հաստատ բան չի, բայց յոգում ես պահ է էլի։ Ինձ թվում է մեր պետությունում անհատների ուժը շատ ավելի բարձր է, քան համակարգին է։ Ես վստահ եմ, եթե Բուշը նույնիսկ ունենար այդ խիզախությունը, ես չգիտեմ ուներ թե չուներ, բայց ունենար, համակարգը թույլ չէր։ Deep State-ը չէր թողի, ապրես։ Մեր մոտ այն մարդը, ով որ այնքան ուժեղ հեղինակություն է, որը որ ասում է, անգեր, անկախ նրանից, թե քո պրոտոկոլները անվտանգության ինչ են ասում, ես գտնում եմ, որ այս պահին ես պետքա լինեմ այնտեղ, որտեղ ես պետք եմ։ Ոչ մի համակարգ չի կարա իրան ստոպ տա, էլի։ Ճիշտ է, շատ ճիշտ ասեցի։ Ճիշտ է, խոսում է իհարկե նաև առաջնորդի կամ բան, կամքի, ուժի եւ այլն։ Դուխ էր տալիս այնտեղից, բայց իրա գեներալներին ասում էր, դե մենք մեր համակարգերը հեռու են ԱՄՆ-ի համակարգից։